Խոսքերը դարձան ծրագրեր և ծրագրերը դարձան գործնական քայլեր։ Շարունակելով թվային փոխակերպման իր ծրագրի իրականացումը, Ucom-ը հպարտությամբ հայտարարում է Uplay նորարարական հեռուստատեսային և մեդիա հարթակի գործարկման մասին, որը կվերափոխի ժամանցը Հայաստանում։ Այսօր մենք ներկայացնում ենք մեր նոր TV հեռուստատեսային TV և մեդիա հարթակը, որ Հայաստանում յուրահատուկ նոր ձևի ժամանցի փորձառություն է ներկայացնելու մեր բաժանորդին։ Ինչ մենք ծանոթ ենք ու գիտենք, համաշխարհային մակարդակի աշխարհում կա այսպիսի հարթակներ, արդեն առկա է Հայաստանում, առկա է Ucom-ում, և Ucom-ը դրանով ուզում էր շատ պարզ պատգամ տա իր բաժանորդներին, օգտատերերին, որ մենք միշտ մտածում ենք ձեր մասին, դուք մեր ուշադրության կենտրոնում եք։ Uplay նոր TV և մեդիա հարթակն ունի ժամանակակից և պարզ ինտերֆեյս։ Թույլ է տալիս մեկ օգտահաշվով ծառայությունից միաժամանակ օգտվել մինչև 5 սարքով, ինչը հարմար է ամբողջ ընտանիքով տարբեր հաղորդումներ դիտելու համար։ Նոր հարթակը մշակվել է MediaKind ընկերության հետ, որը գլոբալ առաջատար է մեդիա և հոսքային տեխնոլոգիաների ոլորտում։ Այսպիսի հարթակ բաժանորդին տալիս է ազատություն, անկախություն, ցանկացած տեղ որ լինում է, ցանկացած սարք որ օգտագործում է, լինի համակարգիչ, լինի լապտոպ, լինի հեռախոս, սմարթֆոն, լինի հեռուստացույց, լինի թաբլետ, ինքը ինչ նայում է, կարող է անջատի, գնա մյուս սարքով բացի, շարունակի, շարունակականություն է ապահովում, ցանկացած տեղ որ գտնվում է, ինքը կարող է օգտվի այս ծառայությունից, որտեղ ինքը իր մեջ ալ ունի OTT հնարավորությունը։ Հեռուստացույցով ծառայությունից օգտվելու համար բաժանորդներին տրամադրվելու է Android Smart Box Premium դիզայնով, որը միացված հեռուստացույցը դարձնում է խելացի և տալիս է Netflix-ի և YouTube-ի ուղիղ հասանելիություն։ Բացի առաջարկվող ավելի քան 200 հեռուստաալիքներից, որոնք միավորված են թեմատիկ փաթեթներում, Uplay-ը ներառում է հայկական և միջազգային ֆիլմերի հարուստ տեսադարան։ Armflix-ի հայկական ֆիլմերի հարթակի հետ բացառիկ համագործակցության շնորհիվ Uplay-ն աննախադեպ հասանելիություն է տրամադրում տեղական բովանդակությանը։ Ինչպես նաև այսօր պայմանագիրը ստորագրելուց հետո մենք նաև համատեղ նոր պրոյեկտներ ենք անելու միասին, այսինքն Ucom-ը և Armflix-ը պատրաստ են նույնիսկ յուրաքանչյուր երրորդ կողմի առաջարկը վերցնելու և նոր նախագծեր մշակելու և նոր նախագծեր անելու։ Uplay-ը հասանելի է ինչպես Unity փաթեթների կազմում, այնպես էլ որպես առանձին ծառայություն ու հասանելի է նաև գործող բաժանորդների համար։ Մենք հավատացած ենք, որ Ucom-ի հիմնական սերվիսը դա կապ ապահովելը չէ, այլ մեր նպատակն է մարդկանց կապել իրենց ինքնության, հավատքի, մտքի, լեզվի, պատմության հետ։ Եվ մենք, մեր տեսլականն է Uplay-ի միջոցով ստեղծել համահայկական հարթակ, որը կմիավորի ամբողջ աշխարհի հայերին, և մենք հավատում ենք, որ Ucom-ը պիտի դառնա միասնական կապի միջոց ամբողջ աշխարհի հայերի համար։ Uplay-ի հիմքում անհատականացումն է։ Ծառայությունը թույլ է տալիս տարիքային սահմանափակումներ դնել, նաև հատուկ փաթեթներ ընտրել կախված բաժանորդի ճաշակից ու հետաքրքրություններից։